Բարի լույս, այսօր ապրիլի 2-ն է։ Րաֆֆի Հովհաննիսյանը շարունակում է մարզային հանրահավաքները։ Այսօր առավոտյան ժամը 9:30-ից մինչև երեկոյան 18 Րաֆֆին այցելելու է Եղվարդ, Ուջան, Թալին, Արթիկ, Գյումրի, Արմավիր, Էջմիածին։ Մեր կայքում այս բոլոր հանդիպումներին կարող եք հետևել ուղիղ հեռարձակմամբ։ Այսօր Նարեկացի արվեստի միությունը կհյուրընկալի Կարին ազգագրական երգի և պարի համույթին, իսկ վաղը ապրիլի 3-ին ժամը 17-ին Նարեկացի արվեստի միությունում տեղի կունենա վոկալ երաժշտության համերգ, նվիրված Ռախմանինովի 140-ամյակին։ Համերգից առաջ կներկայացվի Ռախմանինովի կյանքը, նրա արվեստի ոճային առանձնահատկությունները, Ռախմանինովի արվեստը ռուս և համաշխարհային երաժշտության պատմության համատեքստում և այլն։ Եթե դուք սիրում եք Հարի Փոթերին և հատկապես երազում եք Հարիի նման անտեսանելի ծածկոց ունենալ, ահա և նա Հարի Փոթերը, բարև Հարի Փոթեր, այս լուրը ձեզ կուրախացնի։ Գիտնականների նոր հնարքը ցույց է տվել, որ հնարավոր է մի օր դուք էլ նման մի իր ունենաք։ Ամերիկայի Տեխասի համալսարանի գիտնականները սարքել են գերբարակ անտեսանելի ժամացույց։ Նոր ժամացույցը կարողանում է թաքցնել եռաչափ իրերը բոլոր ուղղություններով և ցանկացած դիտորդների դիրքերից։ Իսկ Երևանում այս պահին 0-ից բարձր 13 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսության ամբողջ Հայաստանում։